Nizir yerenin bastı obetsin oğlu. Pakas mega burnunu pşakalı çıkarmın atsatsın. İske zapisin yasın tanrı peş çem avatum. Zaynagrutsun anteri arbat, inşe bor ceruma yeremi varits baroni mu. Atom ispanutsan patviratoi kaskatsnera. Բայց մի տեսակ ամեն ինչ շատ պարզ էր, Օղուջա։ Ոնց որ սցենարով կինո նայինք։ Գարիկո կարծիքով կամուն համաձայնվել է խաղ այդ կինոյին, որ ինքը իրան պաստավի տանի։ Կամուն չէ, բայց դավուն հնարավոր է Երեմի հանգով խոսակցությունը իրան Շահավետունով տաներ։ Կարար, բայց մենք չենք իմանա այդ մասին, հիմա մենք ունենք այն ինչ ունենք։ Ես չեմ ուզում, որ դուք մտածեք, թե ես Երեմին բաց թողեցի ձայնագրության պատճառով, չէ։ Ուղղակի ինքը հաստատ չէր իմացել Բիծու պլանների մասին, որ նա որոշել էր հանդիպման ժամանակ ինձ խփել։ Կարող եմ իմացել էր ով, բայց հիմա դերասանություն էր անում։ Չէ, Գոքոր, ինձ պետք է մարդուն լսեմ, որ հասկանամ, թե ինքը ճիշտ ասում, թե չէ։ Ես հիշում եմ, Երեմին ինչ ռեակցիա տվեց, որ Միրոյի գիլերները շրջապատեցին զենքերից։ Հերիքա ինչքան արում թափվեց, այդ կարույին է ցուցակի տալիք, Վետաբրի։ Ես համոզված եմ, որ նա ոչ մի լուրջ դերակատարություն չի ունեցել այս ամեն ինչի մեջ։ Նա Միրոն ով, այդ շակալին չի կարելի կենդանի թողել, այդ բիծեն քանի շնչումը, թեկուզ թթվածինի բալոնը, դեմքին, մեր համար լուրջ վտանգը ներկայացնում, նա չի հանգստանա մինչև մեզանից վերես չլուծի ես կատարվածի համար։ Ես համաձայն եմ Գոքորի հետ, Հովո, Միրոյին պետք է օգնել, որ շուտ են աշխարհ գնա։ Իմ ունեցած տվյալներով Միրոյին հիմա պարկած է ռեանիմացիայում ու լավ վիճակում չի, բժիշկները նրան երկարքյան չեն խոստանում։ Ես դեմ չեմ, որ ես անիմաստ կռվի, գլխավոր մեղավորը պատժվի, բայց արդեն ինքը կարում է իրա պատիժը։ Ով աղբյուրս լսես անգամից, խնդրում եմ, Միրոն էլ մարդը չի, որ կուն գնա ու համակերպվես կատարվածի հետ։ Միրոյին պետք է գյուլել։ Ես արդեն ասի իմ մասնիկը,